Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինձ են դիմել բազմաթիվ բեռնափոխադրողներ, ահազանգելով, որ դեռևս նոյեմբեր ամսից Վերին Լարսի անցակետի վրացական կողմը նոր սահմանափակումներ է կիրառում բեռնափոխադրողների նկատմամբ։ Խնդիրը հետևյալն է. Նախ սկզբնական փուլում կշռվում են այդ բեռնատարները, այնուհետև արգելում երկրորդ բակի առկայությունը։ Այն բեռնատարները, որոնք որ երկու բակի առկայություն ունեն եւ դա իմիջիայլոց իրենց վինկոդով ամրագրված է գործարանային արտադրանք, այսօր այդ մարդ կանգնել են Վերի Լարսի անցակետում եւ լուրջ խնդիրների առաջ են կանգնել։ Այդ սահմանափակումների արդյունքում տուժում է մեր տնտեսությունը եւ դրանից հետո իրենք ավելի խիստ նորմեր են կիրառել եւ ստիպողաբար մարդկանց արգելել այդ տարածքում երկրորդ բակով նաեւ մուտքը եւ այնուհետեւ Հայաստան մտնելը։ Հարցս հետեւյալն է. արդյոք հաճախակի Վրաստան գործուղումների մեկնող կառավարությունը այս հարցը վրացական կողմի հետ քննարկել է, եւ եթե քննարկել է, ինչ է պատասխանը վրացական կողմի այս տարիների ընթացքում? Ի դեպ, սա առաջի անգամ է, որ նման սահմանափակումներ է կիրառվում, ու նորից եմ կրկնում, այդ սահմանափակումները կիրառելուց հետո տնտեսական առումով մեզ լուրջ վնասներ կհասցնի։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, համեցեք Վահան Քերոբյան։ Պարոն Դանելյան, խոսել ենք բեռնափոխադրողների հետ, խնդիրը իրականում այդքան լուրջ չի եւ ընկերությունները կարող են հարմարվել։ Գիտեք, որ տարբեր երկրներում տարբեր ստանդարտներ են փոխվում, տարբեր նոր պայմաններ են առաջադրվում, բայց ես ուզում եի ասել, որ հիմա մենք ավելի շատ խախուսում ենք մեր գործընկերներին, արտահանողներին եւ բեռնափոխադրողներին նայել դեպի այլ շուկաներ, այսինքն փորձել դիվերսիֆիկացնել, եւ մենք մեր աշխատանքի մեջ շատ ավելի շատ ջանք ենք ներդնում, որպեսզի ընկերությունները մի քանի շուկաներում կամ բազմաթիվ շուկաներում կարողանան ապրանքը վաճառել, եւ այդ առումով մասնակցում ենք տարբեր տեսակի ցուցահանդեսների Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, Մեծավոր Արևելքում, ասիական շուկաներում, այսպես ասեմ, մեր ջանքը մեծ մասամբ մենք ներնում ենք, այսպես ասենք, արտաքին առևտրաշրջանառության դիվերսիֆիկացիայի վրա։ Արձագանք։ Պարոն Քերոբյան, ըստ էության դուք իմ հարցին չպատասխանեցիք, ասում եք հանդիպել եք այդ տնտեսվարողների, չգիտեմ, բեռնափոխադրողների հետ, եւ որ հանդիպել եք, ինչ են ասել, ասել են ինչ լավ է, որ վրացական կողմը սահմանափակումներ է մցրել եւ մենք չենք կարող մեր գործառույթը իրականացնել, կամ ինչ է նշանակում այս շուկաներ։ Այդ այլ շուկաները ուզենք թե չուզենք վրացական եւ Վրաստանով պետք է գնա։ Ես նորից եմ հարցս կրկնում, եթե պետք է չնա ժամանակս չի ներում, կարող ավելի մանրամասն անդրադառնա։ Հարցս ուղիղ է, այդ մարդկանց նկատմամբ կիրառվում է խտրական վերաբերմունք, մոտեցում, ոնց ուզում եք հասկացեք։ Եվ այդ մարդիկ լուրջ խնդրի առաջ են կանգնել։ Եթե կարող եք մեկ օրինակ բերել, որ այդ տնտեսվարողը այս վարվող քաղաքականությունից գոհ եղել, խնդրում եմ ասեք, այդ ո՞ր մեկի հետ եք հանդիպել, եւ այդ ո՞ր մի տնտեսվարողն է հիացած եղել։ Պետք խնդիր կա, խնդիրը պետք է լուծվի, որ դուք ամեն անգամ հաճախակի գործողումների եք գնում եւ հանդիպում եք վրացական կողմի հետ, գիտեմ, խնդիրը ինչու՞ն է, քիչ եք վրացական կողմին հստակ ասում, որ այդ սահմանափակումները վերացնեն, դա մեր տեսության վրա լուրջ ազդեցություն է ունենալու։ Պարզ հարց եմ տալիս, բայց դու գիտեք, որ մեր արտաքին առևտրաշրջանառությունը 2023 թվականին աճել է ավելի քան 46%-ով, եթե չեմ սխալվում, եւ դա, այսպես ասենք, ապացուցումը, որ ձեր պնդումը ճիշտ չի։ Չէ, դե այդ սահմանափակումները
Ես այդ հարցին ըստ էության պատասխանեցի, հենց այդպես ասեմ, էլի։ Չէ, ըստ էության ուզում եմ ասեմ, մեր աշխատանքը այսօր ուղղված է այն ուղղությամբ, որպեսզի ընկերությունները դիվերսիֆիկացնեն իրենց առևտուրը։ Ինչ վերաբերում է բեռնափոխադրողներին, ապա մենք բոլորի հետ կարելի ասել ամենօրյա կապի մեջ ենք։ Չէ, դժգոհ են, բայց լուծումներ կան, այսինքն այնպես չի, որ դա այնպիսի խնդիր է, որը անլուծելի է դարձրել կամ անհնար է դարձրել բեռնափոխադրումները Վրաստանի տարածքով։ Շնորհակալություն։